սկսեցին։ Առանց մանդատի։ Իհարկե հնարավոր էլ չի դա, լինելու դեպքում չեմ ընդունի այս քաղաքական վիճակում։ Զբաղվում եմ մասնագիտությամբ, շատ հեշտությամբ եմ գտել և ոչ թե մեկ, այլ մի քանի աշխատանք։ Ես մինչև մանդատ ունենալուս շատ ավելին էի վաստակում, քան մանդատ ունենալուս ժամանակ, հիմա նույնպես ավելին եմ վաստակում, քան մանդատ ունեցած ժամանակ, և ավելի ազատ և հանգիստ եմ, և տնօրինում եմ շատ ավելի հեշտությամբ։ Դիմում են Սոֆյային, ոչ թե որպես մասնագետ կամ մանդատավոր մարդ, այլ դիմում են Սոֆյային ցանկացած պարագայում, իսկ կեղծ հարազատները բնականաբար մանդատներ, որ պետք է գեղեցկացներ ինձ, իսկ հիմա այլևս չի գեղեցկացնի։ Չեմ ասել, որովհետև ես մտա, որպեսզի համոզվեի, որ քաղաքականությունը անբարոյական է դարձնում հենց անբարոյական մարդիկ, իսկ բարոյական մարդիկ ձգտում են այն մաքրել, որը իհարկե մեկ հոգով հնարավոր չի։ Բոլորը կփաստեն, որ երբեք չի եղել, ավելին ես միշտ շատ լուրջ հերթ եմ կանգնել, առաջարկել են, որ ավելի արագ սպասարկեն, ես որևէ կերպ չեմ խախտել հերթը, որովհետև գտնում եմ, որ ես արտոնություններ ունեմ ինչ-որ ցանկացած քաղաքական։ Փողոցում տարբեր հարցերով են մոտեցել, տարբեր հարցերով դիմել են և այդ հարցերը բոլորը լուծել ենք։ Այս վերջերս միայն ինձ փողոցում կանգնեցնում են միայն երկու բառ ասելու համար, ձեզ շատ շնորհակալ։ Այո, գնացել եմ, մի 10 տարի առաջ, հետաքրքրությունից ելնելով, եւ ոչ թե գնացել եմ այ այն տարածքում, որտեղ աշխատում եմ, այդ գուշակներ եկել, եւ այդպես բոլորը գնացին, ես էլ գնացի։ Չուզեցի հավատալ, անկեղծ ասած, որտեղ ասեցին, ինչ ես գիտեի, նոր բան ես չէի լսել։ Շատ բաներ, մի շարք օրինակի նախագծեր, որից ամենաշատը ափսոսում եմ բազմազավակ ընտանիքների մասին նախագիծ առաջարկելու փաստը, որ պետք է ունենայինք եւ չունեցանք ցավոք։ Հույս ունեմ, որ հիմա կունենանք, մյուս պատգամավորներին առաջարկել եմ հանրանի։ Մեկ սխալ եմ թույլ տվել, որ վաղուց, երբ արդեն հասկանալի էր ինձ, թե ինչ քաղաքական թիմի հետ եմ գնում, այդ ժամանակ դուրս չեմ եկել քաղաքական թիմից և անկախ պատգամավոր չեմ դարձել։ Միակ սխալը սա է։ Եթե բան ունենայի փոխելու, հնարավորություն ունենայի փոխելու, այո, միանշանակ, եւ սա այստեղ խնդիրը ոչ թե ԿՓ-ի ԿՓ-ն է, այլ առհասարակ նման հայացքներ ունեցող մարդիկ ԿՓ-ն կլինի, թե մյուս քաղաքական ուժերը կլինեն, այդ արժեքները ես չեմ ընդունում։ Ամենածանր որոշումը մնալն էր խմբակցության ներսում մի շարք արժեքներ ոտնահարող նախագծերի առաջ քաշելու ժամանակ, իրապես շատ ծանր էր, բայց գտնում էի, որ շատ ավելի բարդ խնդիրներ մենք ունենք և պետք է լուծեմ ներսում լինելով, այս փաստացի ամենածանր խնդիրը, որ ինձ համար կարմիր գիծ էր Արցախն էր և չկարողացանք լուծել, որքան էլ ձգտումը մեծ էր։ Անձնական կյանքում որոշում չկայացնելուս եմ փոշմանել, որ որոշում չեմ կայացրել։ Գիտեք, ես բոլորին էլ ողջունում եմ, անկախ նրանից իրենք բարևում են թե ոչ, ինձ համար միևնույնն է, ես ուտ մարդկային առումով։ Իհարկե կան մարդիկ, որոնց հետ ես չեմ շփվել անգամ խմբակցությունում եղած ժամանակ, անգամ ափսոսել եմ այդ սովորական բարևը, իսկ կան մարդիկ, որոնց հետ այո շփվում եմ և զուտ սովորական, հա, քննարկում ոչ քաղաքական, որովհետև մենք տարբեր հայացքներ ունենք և եթե հասնի այդտեղ, մենք պետք է իրար հետ կանվիճենք կամ անպատվենք։ Գործող պատգամավորներին խորհուրդ կտամ, անձնական եսից դուրս գան և նայեն, թե երկիրը իրապես ինչպիսին է, և չշարունակեն խաբել, ինչպես խաբում էին տարիներ շարունակ, խաբեն իրենց քաղաքական ղեկավարին, խաբեն իրենք իրենց և հավատարիմ լինեն բնակչության, հա, խոտրված խոստումներին, որոնք այդպես էլ երբեք չան։ Լիքը շատ ունեմ, բայց ինձ հետաքրքիր չեն իրենք, որովհետև ես իրենցից չեմ վախենում, ինձից չեմ կռվում, մենակ իրանք են անիմաստ պայքարում, որը ես ամշադրության եմ ապրում։ Անուններ իհարկե չեմ կարող տալ, բայց քիչ չեն։ Ա
ինչ հարց տամ, որ հետաքրքիր լինի։ Հարցս հետևյալն է. Ավելի ինքնաբավ չեք զգում ձեզ այսօր և արդյոք կարողանում եք գործել ավելի մեծ ծավալով, քան գործում եք պատգամավոր եղած ժամանակ։ Ինչն է խանգարում ձեզ։